Հունիսի 6-ին ժամը 11-ին Ազգային ժողովի գլխավոր մուտքի առջև տեղի կունենա բողոքի ակցիա ընդդեմ Ռուսաստանի Դաշնային խորհրդի նախագահ Մատվիենկոյի Հայաստան կատարած այցի։ Հայաստան չպետք է այցելեն նրանք, ովքեր դավաճանել են մեր անվտանգությանը, սատարել մեր պարտությանը և շարունակ փնտրում են մեր պետականության չեղարկումը։ Միացիր բողոքի ակցիային հանուն ազգային արժանապատվության։ Ձեռք բերեք իտալական նրբագեղ ու բարձրակարգ սալիկների նշված տեսականին, վճարելով բացառիկ 4400 դրամ մեկ քառակուսի մետրի համար։ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները այսօր ինչ մակարդակի վրա են գտնվում։ Եթե օրինակ համեմատենք 1920, 1900 եմ ասում, այնքան խոսացիք, 2021 թվականի հետ, ապա ինչ ունենք տեղաշարժ դեպի հարաբերությունների ջերմացում, հստակեցում, թե դուք արդեն մեկնաբանեք։ Երկրորդ հարցը՝ Հայաստանը, այսինքն ՀՀ քաղաքացիները, դուք ևս անդադար լսում ենք ադրբեջանական կողմից ինչ որ նախապայմանների մասին, խոսում են սահմանադրության փոփոխության անհրաժեշտության մասին, Մինսկի խմբի եւ այլն։ Դուք որ ասեցիք հանդիպել եք Ադրբեջանի արտգործնախարարի հետ, Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Իլհամ Ալիևի հետ։ Ձեր զրույցներում դուք իրենց հարց տալիս եք այդ նախապայմանները, նախապայմանների, այսինքն չստորագրելու առիթ եք, եթե այդպես է, ավելի լավ է ազնվորեն ասեք, մենք մեր պատրաստ չենք մեր ժողովրդին ասենք, որ Հայաստանը թշնամի չէ եւ չգիտենք ինչ անենք։ Կարծում եմ այդ խոսակցությունը ավելի լավ է, քան թե այսպես հերթական, օրինակ, եթե ես տեսականորեն ասեմ, Հայաստանը հայտարարի, որ այդ երկու սահմանադրությունը վաղվանից փոխած է եւ Մինսկի խումբն է լուծարված ենք համարում, կգտնեն եւս 4 նախապայման։ Եկեք այս, կարծում եմ, պետքա բարձրաձայնել այս խոսակցությունը, որպեսզի Ադրբեջանի հասարակությունն է տեղեկացված լինի, որն է այդ ձգձգման պատճառը, Հայաստանի հասարակությունն է տեղեկացված լինի, եւ երրորդ հարցը՝ Սիրիայում իշխանափոխություն կամ, չգիտեմ, հեղաշրջում, հեղափոխություն եղավ, որից հետո մենք այնտեղ դեռ տասնյակ հազարավոր հայաստանցիներ ունենք, հայեր ունենք, կոնտակտ կա Սիրիայի իշխանության հետ եւ հայ ժողովրդի այնտեղ գտնվող անվտանգության վիճակը ինչպիսին է, որովհետեւ շատ քիչ կոնտակտ կա, ոնց որ ինչքան հասկանում եմ, եւ ամեն վայրկյան, եթե հաշվի առնենք այնտեղ ինչ ովքեր են իշխանության եկել, այդ մարդկանց կյանքը վտանգի տակ է համարում։ Եւ համառոտ չորրորդ հարցն էլ՝ ինչ եք կարծում հայ ամերիկյան հարաբերությունների զարգացումը որքանով է խոչընդոտում հայ-ռուսական եւ հայ-իրանական հարաբերությունների զարգացմանը։ Շնորհակալ եմ հարցերի համար, պարոն Նազարյան, ասում եք, ինչպես գնահատեք Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները այսօր համեմատած 1920-ի հետ։ Պարոն Նազարյան, կներեք, Աստված չանի համեմատենք 1920-ի հետ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները, որովհետև 1920 թվականի Ռուսաստանը մի պետություն էր, որ ուզում էր գրավել Հայաստանը եւ դարձնել Ռուսաստանի մաս, ինչը եւ հետո տեղի ունեցավ։ Ես մեծ հույս ունեմ եւ հավատացած եմ, որ այսօրվա մեր ռուսաստանյան գործընկերները այդպես չեն տրամադրված եւ այդպիսի վատ պլաններ չունեն Հայաստանի Հանրապետության մասով։ Մեր հարաբերությունները այսօր Ռուսաստանի Դաշնության հետ շատ գործընկերային են, գիտեք, թղթով մեր հարաբերությունները եւ պարտավորությունները սահմանված են, մենք փորձում ենք անել այնպես, որ թղթով սահմանված ամբողջ ծավալով այդ պարտավորությունները իրար նկատմամբ իրականացնենք եւ ըստ էության, այսինքն ունեցած պայմանագրի լիարժեք իրականացման ենք ձգտում, բայց եւ այդ պայմանագրից կամ եղած փաստաթղթերից անդին մենք ունենք, այսինքն շատ լավ համագործակցություն տարբեր ոլորտներում, մենք նույն ինտեգրացիոն կառուցում ենք Եվրասիական տնտեսական միության, Հայաստանը շահեկան համագործակցություն, իր համար շահավետ համագործակցություն ունի այդտեղ։ Այնպես որ ես գնահատում եմ նորմալ։ Վերջերս էլ արտգործնախարար Լավրովն էր այցելել մեզ այստեղ Երևան, այսօր էլ տիկին Մատվիենկոն։ Հիմա սա չի նշանակում, մյուս կողմից, որ ամեն ինչ անամպ է եւ ամեն ինչ հարթ է։ Իհարկե ոչ, կան խնդիրներ, կան էական հարցեր, որոնց շուրջ մեր ռուսաստանցի գործընկերները իրենց դիրքորոշում ունեն, իրենց ընկալում ունեն իրադարձությունների, իրենց պատճառաբանություն ունեն որոշ դեպքեր ինչու այդպես ստացվեց։ Մեզ համար ճշմարտությունը բոլորովին այլ է։ Եվ այս մասին գիտեն մեր ռուսաստանցի գործընկերները, մենք իրենց դիրքորոշման մասին գիտենք եւ ինչ որ կերպ նորմալ ապրում ենք այդ տարբերություններով։ Աշխարհը փուլ չի գալիս։ Մենք իրենց մեղքն ենք տեսնում ինչ որ բանում, իրենք գուցե մեր մեղքը ինչ որ բանում, մենք համոզված ենք, որ մենք ենք ճիշտ։ Օրինակ, բայց սա, ասենք, մի մասն է, որտեղ կան անհամաձայնություններ, կան բազմաթիվ այլ մասեր, որտեղ կան համաձայնություններ եւ նորմալ համագործակցություն, առողջ հարաբերություններ են եւ ցանկացած հարաբերություններ կարծում եմ այդպես էլ լինում են։ Սիրիան, եթե կհիշեք, այն օրերին, որ այդ փոփոխությունը Սիրիայում տեղի էր ունենում, մեր, օրինակ, Հալեպում գլխավոր հյուպատոսությունը, այնուհետև նաև Դամասկոսում, ուրեմն դեսպանության անձնակազմը ստիպված եղավ դուրս գալ, հա, բայց շատ մի քանի օր անց մեր, ուրեմն, անձնակազմը վերադարձավ իրենց ծառայության վայրեր, եւ մինչեւ այսօր շատ սահուն եւ նորմալ ընթացքով իրականացնում իրենց ծառայությունը։ Մենք նոր իշխանությունների հետ Սիրիայի կոնտակտները հաստատել ենք, մենք հումանիտար օգնություն ենք ուղարկել, օրինակ, Հալեպ, որովհետեւ ճգնաժամային իրավիճակ էր ըստ էության, առաջին անհրաժեշտության ապրանքների էական դեֆիցիտ կար։ Այդ հումանիտար ծառայությունը, եթե հիշեք, գնաց ցամաքային տարածքով, Թուրքիայի տարածքով, սահմանը անցակետը բացվեց, մեր բեռնատարները գնացին, հումանիտար օգնությունը տեղ հասցրեցին։ Հիմա էլ ունենք նորմալ խոսակցություն, ինչպես բազմաթիվ այլ երկրների իշխանությունների հետ։ ՀՀ-ԱՄՆ գործընկերությունը որքանով է ուրեմն խանգարում կամ նպաստում ՀՀ այլ երկրներ հարաբերություններին։ Որևէ կերպ, որևէ մի երկրի հետ, օրինակ, հիմա հարցնում եք Միացյալ Նահանգներ, ես պատասխանում եմ Հայաստան Միացյալ Նահանգներ ռազմավարական գործընկերության մասին, բայց նաև այլ երկրների մասին նույնը կարող եմ ասել։ Մեր և Միացյալ Նահանգների հարաբերությունները որևէ երրորդ երկրի դեմ ուղղված չեն, լինի դա Ռուսաստանը, լինի դա Իրանը, լինի դա, չգիտեմ, որ Մադագասկարը։ Եվ մենք սա հարցերի առաջանալու դեպքում բարձրացնում ենք բոլոր գործընկերներին։ Այնպես ինչպես Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները մենք երբեք թույլ չենք տա, որ ուղղված լինեն որևէ այլ երրորդ երկրի դեմ։ Ինչ վերաբերում է կոնկրետ Միացյալ Նահանգներ Իրան, ուրեմն համատեքստին, մենք մեր բոլոր գործընկերներին տեղեկացրել ենք եւ վերջերս էլ թարմացրել ենք այս տեղեկացումը, որ մենք պատրաստ ենք մեր հնարավորությունները ի նպաստ բերել մեր երկու այլ, ուրեմն թեկուզ եւ հակադիր դիրքորոշումներ եւ դիրքավորումներ ունեցող գործընկերների միջև հարաբերությունների նորմալացման, հարաբերությունների կարգավորման նորմալացման արդեն բավականին մեծ փորձ ունենք կուտակած, կարող ենք ի սպաս դնել մեր գործընկերներին։ Սահմանադրության հարցը։ Սա, պարոն Նազարյան, ինձ թվում է ամենաէական հարցն է այսօր քննարկվող հարցերի։ Իսկ ոչ թե սահմանադրության, այլ այն ինչ սով, ինչ համատեքստով դուք ներկայացրեցիք։ Ուրեմն կարա լինի տեսական երկու իրավիճակ։ Ա, Ադրբեջանը անկեղծ է իր մտահոգություններում, այս մարդիկ անկեղծորեն մտածում են, մեր սահմանադրությունում կա գրված մի բան, որը մեզ թույլ չի տալու խաղաղ եւ համերաշխ ապրել եւ համագործակցել հետագա տարիներին։ Եթե Ադրբեջանը անկեղծ է, ապա լավագույն ճանապարհը եւ ամենակարճ, ամենաուղիղ ճանապարհը փարատելու այդ մտահոգությունները հենց խաղաղության պայմանագրի ստորագրումն է, որովհետեւ բոլոր լուծումները խաղաղության պայմանագրում են։ Նախ տեքստում եւ երկրորդ, եկեք հիշենք վավերացման մեխանիկան։ Ստորագրումից հետո մենք վերցնելու ենք այդ փաստաթուղթը եւ գնանք դիմենք Սահմանադրական դատարանին։ Սահմանադրական դատարանը, որ աշխարհում միակ մարմինն է, որը իրավունք ունի մեկնաբանել մեր սահմանադրությունը եւ ոնց Սահմանադրական դատարանը ասեց, ըստ այդմ էլ այդպես է, ուրեմն գնալու ենք հարցնենք Սահմանադրական դատարանին եւ Սահմանադրական դատարանը կարող է ասել, որ այս թուղթը, որտեղ գրված է, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Ալմաթայի համաձայն եւ ԽՍՀՄ փլուզման, ուրեմն պահին երկու երկրների միջև եղած սահմանների շրջանակներում, այդ դա համապատասխանում է սահմանադրությանը, ուրեմն վերջ, Ադրբեջանի մտահոգությունը փարատվեց։ Ասի Սահմանադրական դատարանը, որ դա չի համապատասխանում իրականությանը, ուրեմն Ադրբեջանի մտահոգությունները փաստացի արձանագրում են, որ տեղին են։ Ես տեսական դատողություններ եմ անում, որովհետև այլ չի կարող լինի, հա, տրամաբանական չի։ Այդ ժամանակ էլ մենք կորոշենք արդեն մեր անելիքը, եթե հանկարծ ասի, որ չի համապատասխանում։ Մեր իշխանությունը կոնկրետ քաղաքացիական պայմանագիրը կգա ժողովրդին կասի, ես սա, բայց սա շատ անհավանական է երկրորդ սցենարը, որովհետև մի անգամ արդեն անցյալ սեպտեմբերին նմանատիպ հարցով Սահմանադրական դատարան արդեն դիրքորոշում արտահայտել։ Ինքը մեկ այլ փաստաթղթի, դելիմիտացիաների հանձնաժողովների ուրեմն կանոնակարգը վավերացնելիս Սահմանադրական դատարանը նույն սկզբունքին Ալմաթային արդեն հայտնել է, որ սա այս սկզբունք սահմանադրության համապատասխան է։ Հետևաբար խիստ անհավանական է, բայց այնուամենայնիվ, եթե Սահմանադրական դատարանը խաղաղության պայմանագրի մասով կասի, որ չի համապատասխանում սահմանադրությանը, այն ժամանակ ամենայն հավանականությամբ մեր քաղաքական ուժը կգա եւ կասի, սիրելի ժողովուրդ, այսպիսի իրավիճակ է, այսպիսի խնդիրներ, մենք էլ առաջարկում ենք այս լուծումը։ Ժողովուրդն էլ կորոշի, այդ լուծումը լավ է, թե չէ։ Ասում ենք սա իրանց, անշուշտ, պարոն Ազարյան, ասենք, ոնց եք պատկերացնում, հանդիպենք, հանդիպենք, ամենաէական թեմաների մասին խոսանք եւ չասենք, լավ, հարգելի հարևաններ, հիմա դուք լուրջ մտածում եք, որ այդ սահմանադրության մեջ խնդիր կա, թե ժամանակ եք ձգում։ Իհարկե ասում ենք, ցավոք սրտի ես չեմ կարող ասել, որ ես ստացել եմ, ես կամ մեր մյուս գործընկերները վարչապետի իր հանդիպումների ընթացքում այս տեսակ հարցադրում անելիս ունենք լիարժեք եւ սպառիչ ադրբեջանական կողմի պատասխան, որը ես կարող եմ ձեզ հիմա ներկայացնել։ Այդպես չի ցավոք։ Մենք միաժամանակ նաև ասում ենք, որ նայեք, այս պատճառով, այս պատճառով, այս պատճառով դա խնդիր չի։ Բայց եթե խնդիր է, կա, քիչ առաջ նկարագրեցի, սենց լուծում, սենց լուծում, սենց լուծում եւ այլն։ Մեր հանդիպումների մեծ հաշվով իմաստ եւ հիմնական խոսակցություն էս վերջի շրջանում, հատկապես տեքստի ուրեմն համաձայնությունից հետո ըստ էության այս ոգով եւ այս ոճով է ընթանում, բայց սա ընթացքն է, չկա որևէ շոշափելի արդյունք, որը ես կարող եմ հիմա ձեզ ներկայացնել։ Կարող եմ ասել լավատեսական է նա, որ խոսակցությունը փակ չի, խոսակցությունը ավարտված չի, խոսակցությունը ընթանում է, եւ կրկին ես զգուշավոր լավատեսություն կհայտնեի այն մասին, որ իրատեսական շանսեր կան մոտ ապագայում նաև հաջող ավարտական ուրեմն փուլ մտնել, հաջող ավարտ ունենալ։